ուզում եմ ասել, որ ողջ քաղաքական մեր գործընթացի ընթացքում զգացել եմ ձեզնի յուրաքանչյուրի շունչը, զգացել եմ ձեզնի յուրաքանչյուրի աջակցությունը եւ այս հաղթանակը ձեզանի յուրաքանչյուրի հաղթանակն է եւ դուք հաղթող եք եւ սրանից հետո դուք լինելու եք հաղթող, հայ ժողովուրդը լինելու է հաղթող եւ հայ ժողովուրդը ի վերջո վերադառնալու է իր հայրենիք ապրելու Շնորհակալություն հայտնել եղբայրական Ռուսաստանի, որ այս պայմանները ստեղծված են հայ ժողովրդի համար, բայց ես ուզում եմ նաև ասել, որ մեր նպատակը մեծ հայրենադարձությունն է, մեր նպատակը հայության, մարդկային, ֆինանսական, տնտեսական, հոգևոր, գիտական ներուժը կամ նրա զգալի մասը Հայաստանի Հանրապետությունում կենտրոնացնելն է եւ նրա անվտանգությունն ու բնականոն զարգացումը ապահովելը։ Ես Ռուսաստանի բոլոր հայ եւ ռուս գործարարներին կոչ եմ անում, որ գան Հայաստան եւ անեն ներդրումներ, ստեղծեն աշխատատեղեր, որովհետեւ հիմա արդեն սա նոր Հայաստան է, հիմա արդեն սա ուրիշ Հայաստան է, որտեղ յուրաքանչյուր ներդրում պաշտպանված է լինելու եւ որևէ ներդրում չի լինելու սպառնալիքի ներքո։